Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք ենք տալիս այս գեղեցիկ առիթի համար, որ ունենք միասնաբար հավաքվել Աստծո խոսքի ներքո եւ այնտեղից ստանալ մեր հոգեվոր օրհնությունները եւ ուսուցմունքը։ Ուստի հրավիրում եմ յուրաքանչյուրիդ առնել ձեր Աստվածաշնչները եւ բանալ Մատթեոս ավետարանի 14-րդ գլխից, պիտի կարդամ 13-րդ համարից սկսյալ մինչեւ 21-րդ համարը։ Մատթեոս ավետարան գլուխ 14, 13-րդ համարից սկսյալ։ Այսպես ենք կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Եվ Հիսուսը լսելով այնտեղից նավով գնաց առանձին մի անապատ տեղ։ Եվ ժողովուրդները երբ որ լսեցին, այն քաղաքներից ոտով գնացին նրա ետևից։ Եվ երբ որ Հիսուսը դուրս եկավ, շատ ժողովուրդ տեսավ եւ գթաց նրանց վրա եւ բժշկեց նրանց հիվանդներին։ Եվ երբ որ իրիկուն եղավ, աշակերտները նրա մոտ եկան եւ ասեցին. «Տեղս անապատ է եւ ժամանակն արդեն անցել է։ Ժողովուրդներն արձակիր, որ գնան գյուղերը իրենց համար կերակուր առնեն»։ Հիսուսն էլ ասեց նրանց. «Պետք չէ որ գնան, դուք տվեք նրանց ուտել»։ Նրանք էլ ասեցին նրան. «Մենք այստեղ բան չունենք, բայց միայն 5 հաց եւ 2 ձուկ»։ Նա էլ ասեց. «Դրանք այստեղ բերեք ինձ մոտ»։ Եվ հրամայեց, որ ժողովուրդները խոտերի վրա նստեն, եւ 5 հացը եւ 2 ձուկն առավ, դեպի երկինքը նայեց, օրհնեց եւ կտրեց, հացերը տվավ աշակերտներին եւ աշակերտները ժողովուրդներին։ Եվ ամենքը կերան եւ կշտացան, եւ կտորների ավելացածը 12 քթոց լիքը վեր առին, եւ ուտողները 5000-ի չափ մարդիկ էին, բացի կանացից եւ երեխաներից։ Օրհնյալ լինի Տիրոջ խոսքը մեր կյանքերում, աղոթենք։ Երկնավոր Հայր, մեր Աստվածը, շնորհակալ ենք քեզանից այս հիանալի խոսքիդ համար, որ Սուրբ Հոգի Տեր գրի ես առել, որպեսզի մենք կարդանք եւ կարդալով, սերտելով անդրադառնանք, թե դու ով ես, ինչպիսի Աստված ես, ինչպես ես գործում մարդկանց կյանքերի մեջ եւ ինչ է քո նպատակդ քո մատուցած ծառայությունով, աշխատանքով, քո հայտնաբերություններով։ Ով մեր Տերը, փառավորում ենք քեզ, շնորհակալության եւ գովության հոգիով ենք մոտենում, հավատքով մոտենում ենք քո շնորհած գահիդ եւ փառաբանությամբ խնդրում ենք, որ այսօր այս խոսքդ մեր սրտերին բանաս եւ մեր սրտերը բանաս քո խոսքիդ լույսը, ճշմարտությունը ընկալելու եւ դրանց կիրառելու մեր կյանքի մեջ։ Օրհնես խոսքիդ մատակարարությունը յուրաքանչյուրիս համար, ինձնից սկսյալ բոլոր ունկնդիրներին եւ նայողներին, որպեսզի Տեր քո խոսքդ պատղատու գտնվի մեր հոգևոր կյանքի մեջ, օրհնի մեզ եւ քո փառքը ցոլացնի իբարս Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի միակ երակ Աստծուց։ Ամեն։ Սիրելիներ, կարդացված համարների մեջ հանդիպում ենք Տեր Հիսուսի կատարած հրաշքներից մեկին։ Սա մեր Տիրոջ գործած միակ հրաշքն է, որ 4 ավետարանների մեջ էլ գրված է։ Միգուցե մեզանից շատեր մեր մանկության եւ կիրակնորյա դպրոցի շրջանից սկսյալ շատ անգամներ լսել ենք ու հետո դրանից հետո կարդացել ենք, հետո շատ քարոզներ ենք լսել, թե ինչպես Տերը միայն 5 գարե հացով եւ 2 փոքրիկ ձկներով 5000 տղամարդկանց հետ միասին նրանց կանանց եւ երեխաներին էլ կերակրեց։ Իսկ այսօր այս համարների մանրամասն սերտողությամբ նկատի պիտի առնենք այս հրաշքի կենտրոնական նյութը, թե մեր Աստվածը գթառատ Աստված է։ Այսօրվա կարդացված համարների հիման վրա Աստծո գթառատությունը հասկանալու համար այսօր պիտի կենտրոնանանք 3 տեսարանների։ Ուրեմն առաջի տեսարանում պիտի նայենք Հիսուսին հետևող ժողովրդին, երկրորդ տեսարանում պիտի նայենք Հիսուսի ցուցաբերած ընտարարքին եւ երրորդ տեսարանում պիտի նայենք Հիսուսի աշակերտների մտահոգության եւ նրա տված պատասխանին։ Իսկ Տերը կամի մյուս անգամ այս քարոզի երկրորդ մասով
Պիտի խոսենք Հիսուսի կատարած բուն հրաշքի մասին եւ դրա արդյունքը պիտի սերտենք։ Ուրեմն առաջին կետում նայենք Հիսուսի հետևակ ժողովրդին։ Այս գլխի առաջին բաժնում անցյալ անգամ տեսանք, թե ինչպես Հերովդես չորրորդապետը լսելով Հիսուսի քարոզների եւ նրա գործածած հրաշաբար այդ բժշկությունների մասին, ինքը տարակուսանքի եւ վախի մեջ էր բռնվել եւ կարծում էր, թե սա, այսինքն Հիսուս, նույն այն Հովանես Մկրտիչն էր, որին նա սպանել էր տվել եւ հիմա մեռելներից հարություն է առել եւ երկնքի արքայության եւ ապաշխարության նույն քարոզն էր տալիս եւ մարդկանց իրենց հիվանդություններից էր բժշկում, գերբնական արարքներ էր անում, Աստծո զորություններ էր ցույց տալիս։ Դրա համար Ղուկաս ավետարանի 9-րդ գլխի 9-րդ համարի մեջ կարդում ենք, թե Հերովդեսն ուզում էր Հիսուսին տեսնել։ Բայց ինչպես անցյալ անգամ տեսանք, Հիսուս Հերովդեսի փափակը չկատարեց, այլ նրան անտեսելով եւ նրա այս վախի եւ տարակուսանքի մասին լսելով 13-րդ համարից կարդացինք, թե նա վեր կացավ այն տեղից նավով գնաց մի անապատ տեղ։ Հիսուս այդ ժամանակում Գալիլեայի ծովի եզերքում գտնվող գյուղերի եւ քաղաքների մեջ էր պտտում։ Եվ այն ծովափյա գյուղերում Աստծո թագավորության ավետիսն էր քարոզում։ Քարոզելով մեկտեղ, նա նաև Աստծուց իր ուղարկված լինելը իր հրաշագործ արարքներով վավերացնում էր։ Ղուկաս 9:10-ի մեջ կարդում ենք, թե Հիսուսը իր աշակերտներին առավ եւ գնաց մի անապատ տեղ, մի քաղաքի մոտ, որ Բեթսայդա է կոչվում։ Հիմա մի քիչ երկրաչափության եւ երկրի քաղաքների տեղի մասին տեղեկություններ պիտի տամ, որպեսզի լավ հասկանանք, թե Բեթսայդան ուր է, անապատ տեղը ուր է եւ ինչու Հիսուս գնաց այդտեղ։ Այս Բեթսայդա քաղաքը Գալիլեայի ծովի հյուսիսային արևելյան մասում է գտնվում։ Այս ծովեզերքային մի քաղաք էր։ Եվ այդ տեղը չհասած, երբ որ Կափառնայումից սկսում է իր ծովեզերքով քայլել, հասնում էին անապատ տեղեր եւ ապա այդ քաղաքը եւ այդ քաղաքից հետո դարձյալ անապատ տեղեր եւ դառնում էին դեպի Գալիլեայի ծովի արևելյան մասում, ուր գտնվում էր Գադարացիների երկիրը։ Այս Բեթսայդա անունը արդեն հայտնի է, թե իմանանք այդ քաղաքի մեջ ամենաշահաբեր գործը, աշխատանքը ինչ պիտի լիներ։ Քաղաքի անունից արդեն հայտնվում է։ Բեթսայդա եբրայեցերեն երկու բառերից է բաղկացած՝ Բեյթ եւ Սայդա։ Բեյթ եբրայեցերեն եւ նմանապես արաբերեն լեզվով նշանակում է տուն։ Օրինակի համար, երբ ասում ենք Բեյթ Լեհեմ, այսինքն Բեյթել Լահեմ, հացի տուն։ Իսկ Սայդա, որից արաբերեն եւ նաեւ ինչպես պարսկերեն լեզվով Սեյդ, այսինքն ձկների որս, Սայադ, այսինքն ձկնորս բառերն ենք ստանում, ուրեմն Սայդա նշանակում է ձկնորսություն։ Ուրեմն Բեյթ եւ Սայդա իրարու կողմ դնելով նշանակում է ձկնորսության տուն կամ ձկնորսության կեդրոն։ Հետաքրքրական է, որ Հիսուս իր աշակերտներին տանում է Բեթսայդա կամ ձկնորսության կեդրոն կոչված քաղաքը եւ այնտեղ նրանց հոգևոր ձկնորսության դասն է սովորեցնում, որովհետև նա կանչել էր նրանց ոչ թե ձկների ձկնորս անելու, այլ նա նրանց կանչել էր մարդկանց որսորդ պատրաստելու համար։ Մեր Տերը ամենահիանալի եւ ամենագերազանց ուսուցիչն ու վարդապետն է։ Նա նույն բանն է անում նաեւ մեզ։ Մեր կյանքի ընթացքում տեղի ունեցած եղելություններով,
մեր շուրջը գտնվող մարդկանց մեր հանդեպ նրանց ցուցաբերած վերաբերմունքներով, մեր առօրյայում մեզ դիմագրաված տեսակ պարագաներով եւ մեր զանազան տեղերում գտնված կացություններով Տերը մեզ չափազանց կարևոր եւ անհրաժեշտ ու պիտանի հոգևոր դասեր ունի սովորեցնելիք եւ սովորեցնում է Ուստի ամեն անգամ, որ մենք մի այսպիսի պարագայից ենք անցկենում, ամեն անգամ, որ մի Բեթսայդայի պես կամ նրա կողմը գտնվող անապատային կացություններից ենք անցկենում, ամեն անգամ, որ տարբեր մարդկանց եւ մեզանից տարբեր ժողովուրդների հետ ենք ուսի քսվում, մենք հարց պիտի տանք մեր անձին, որպես հավատացյալներ, որպես Հիսուսի աշակերտներ, թե այս իմ անցած պարագայովս Տերը ինչ է ինձ սովորեցնում, ինչպես է նա այսպիսի կացություններից անցկացնելով ինձ, որպես մարդկանց որսորդ պատրաստում։ Հիսուսի ու աշակերտների այս առանձնությունը շատ երկար չտևեց, որովհետև 13-րդ համարի մեջ կարդացինք, թե երբ որ ժողովուրդները լսեցին, այն քաղաքներից ոտով գնացին նրա ետևից։ Ուշադրություն արեք, թե ինչպես Մատթեոսը այս մեծ ամբոխին հոգնակի կերպով է ակնարկում, ասում է ժողովուրդներ։ Ժողովուրդ բառը իր իմաստով արդեն իսկ մեծ բազմության է ակնարկում եւ դա մի տեսակ հոգնակի իմաստ ունի, թեպետ քերականապես եզակի գոյական է։ Բայց այդ գոյականի հոգնակին, այսինքն ժողովուրդներ, արդեն իսկ այն բազմության տարբեր տեսականի լինելը եւ նրանց մեծ ու ծավալուն քանակն է ընդգծում։ Նաեւ Մատթեոսը հատուկ նշում է, թե այս ժողովուրդները տարբեր քաղաքներից էին գալիս եւ նրանք սկսեցին տարբեր տեղերից Հիսուսին հետևել եւ առավել Մատթեոսը ընդգծում է թե նրանք ոտով, այսինքն քայլելով գնացին մինչեւ Բեթսայդայի արվարձանների մոտ գտնվող անապատներումը Բայց ինչն էր մղում այս մեծ բազմության, որ ոտով տարբեր գյուղերից, տարբեր քաղաքներից թողնեն իրենց տները, առօրյան եւ քայլելով ճամփա ընկնեն ու կան հասնեն Հիսուսին, այն էլ այն անապատ տեղում։ Այս հարցման պատասխանը հաջորդ համարի մեջ է գտնվում։ 14-րդ համարի մեջ կարդում ենք, թե երբ որ Հիսուս դուրս եկավ, այսինքն երբ որ նավից դուրս եկավ, շատ ժողովուրդ տեսավ եւ գթաց նրանց վրա եւ նրանց հիվանդներին բժշկեց։ Ուրեմն տեսնում ենք, թե այս ժողովուրդները Հիսուսից բժշկություն եւ իրենց ցավերից, մարմնավոր տառապանքներից, իրենց անկարողություններից ու տկարություններից բուժում ստանալու համար էին նրան ետևում։ Մարկոս 6:31-ից սկսյալ այս մասին կարդում ենք, թե Հիսուսը իր աշակերտներին ասեց. «Դուք առանձին անապատեղ եկեք եւ մի քիչ հանգիստ առեք, որովհետեւ եկող գնացողները շատ էին եւ հաց ուտելու էլ ժամանակ չունեին եւ նավով առանձին անապատեղ գնացին եւ ժողովուրդները տեսան նրանց, որ գնում էին եւ շատերը ճանաչեցին նրան եւ ոտքով այնտեղ էին վազում եւ նրանից առաջ եկան եւ նրա մոտ հավաքվեցին եւ երբ որ Հիսուս դուրս եկավ, շատ ամբողջ տեսավ, նա նրանց վրա գթաց։ Ինչու՞։ Որովհետև հովիվ չունեցող ոչխարների պես էին եւ սկսեց նրանց շատ բան սովորեցնել։ Ուրեմն տեսնում ենք, թե այս ժողովուրդը որքան խեղճ, որքան ցավալի, որքան տանջալի վիճակի մեջ էին գտնվում։ Սրանք Հիսուսին եւ նրա աշակերտներին ճանաչեցին, Հիսուսի ուսուցմունքը լսեցին, Նաև նրանք տեսել էին, թե ինչպես Հիսուս հրաշալի իր արարքներով
կույրերի աչքերը բանում էր, կաղերին քայլել էր տալիս, դիվահարներին ազատում էր, տանջվածներին ու տառապյալներին իրենց տառապանքներից ու չարչարանքներից էր փրկում։ Նրանք Հիսուսի կատարած հրաշքների մասին լսելով իրենք էլ նրանից այդ նույն օրհնությունները եւ բարիքներն էին ուզում վայելել։ Հիսուսի նման ուրիշ ոչ մեկը կարող էր նրանց ցավերին ու կարիքներին հասնել ու ոչ մեկն էր հասել նրանց։ Այս ժողովուրդը իրապես շվարած, իրոք մոլորյալ, սաստիկ կարիքավոր եւ նաեւ չափազանց աղքատ, չքավոր ու հազիվ իրենց օրապահիկը գտնող մարդիկ էին։ Նրանց թիվը քիչ չէր, այլ ինչպես կարդացինք, նրանք մեծ ու շատ ամբոխ էին։ Մարկոսն ասում է, նրանք հովիվ չունեցող ոչխարների նման էին։ Սա նշանակում է, թե նրանք իրենց անելիքը չգիտեին։ Իրենք իրենց դժվարություններից ու տառապանքներից իրենց անձը չէին կարողանում փրկել։ Մոլորված էին, կորսված էին, ուղեկորույս վիճակում էին գտնված եւ հանկարծ տեսնում են Հիսուսին ու աշակերտներին, որ նավով դեպի Բեթսայդա են գնում։ Բայց նրանք նավ չունեին, ուրեմն ծովեզերքից էին վազում։ Եվ ափերի վրայից վազելով Հիսուսից առաջ անցան, ու մինչ Հիսուս ջրի վրայից էր քշում, նրանք ափերից քայլելով Հիսուսից առաջ հասան Բեթսայդա չհասած անապատները։ Եվ այնտեղ ասում է, թե Հիսուսի շուրջը հավաքվեցին։ Հետագային ավետարանիչները վկայում են, թե այս ժողովուրդը 5000 միայն տղամարդիկն էին, կանանցից ու երեխաներից ջոկ։ Սա նշանակում է, որ այդ ամբոխը կարելի է 10-ից 20,000 անձ ուներ իր մեջ։ Դրանցից մեծ մասը հիվանդներ էին, տկարներ էին, կարոտյալներ, տառապյալներ, չարչարվածներ, անդամալույցներ։ 14-րդ համարում գրված հիվանդ բառը իր հունարեն բնագրի մեջ նշանակում է ուժասպառ, կորովակորույս, անկարող, տկար։ Շատ հավանաբար այս ժողովրդի մեջ եղող անկարողներին պետք էր, որ ուրիշներ նրանց գրկած Հիսուսի մոտ բերեին, կամ իրենց շալակը առած քայլելով մինչև անապատ տեղը բերեին։ Սա ցույց է տալիս, թե այս մարդկանց վիճակը բացարձակապես ճարահատ, ողորմելի եւ խղճալի վիճակ էր, որ Հիսուսից բացի ուրիշ ոչ մի բժշկության եւ առողջացման հույս չունեին։ Եվ հենց որ Հիսուսին տեսան, անմիջապես ամեն նեղություն հանձն առին, ամեն տեսակ տառապանք հանձն առին, որպեսզի իրենց հիվանդներին, ցավագարներին, անկարողներին, անդամալույցներին եւ բժշկություն կարիք ունեցողներին Հիսուսի ոտների առաջը բերեին։ Այս խղճալի տեսարանը մեզ հիշեցնում է այն իրականությունը, թե այս օրերիս էլ պարագան նույնն է ու բան չի փոխվել։ Այո, կարելի է մարդիկ ու աշխարհը շատ ավելի զարգացել են եւ շատ ավելի հարմարություններ ունենք, շատ ավելի գիտական նորույթներ եւ հանգստավետության ու առողջապահական միջոցներ ու հնարավորություններ կան։ Մենք այլևս մեր հիվանդներին մեր շալակը առած ծովազերքից չենք քայլում։ Դա ուղիղ է, որ մարդիկ այս օրերիս շատ ավելի հառաջադեմ միջավայրի մեջ են ապրում։ Թեպետ արդի բժշկությունը չափազանց հառաջադիմաց է եւ երբևիցե համեմատելի չի այն օրվա մարդկանց հասանելի առողջապահական միջոցներին, սակայն այս բոլորով հանդերձ այս օրերիս էլ աշխարհի մարդիկ տակավին հոգևորապես եւ ներքնապես նույն ցավալի, ողորմելի, տառապելի, խղճալի վիճակում են ապրում եւ նրանք ներքնապես եւ հոգևորապես անփրկյալ գտնվելով առանց հովիվի ոչխարների նման կորսված եւ ուղեկորույս կյանքեր են ապրում։
Եսայի 53-րդ գլխի մեջ 6-րդ համարում Աստծո խոսքն ասում է. մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք, յուրաքանչյուրն իր ճանապարհին տարավ։ Եփեսացիս նամակի 2:12-ից սկսյալ Պողոս առաքյալ Եփեսոս քաղաքի մեջ ապրող հավատացյալներին նրանց Հիսուսով հոգևոր փրկությունից առաջ եղող կյանքին անդրադառնալով, նրանց անապաշխար կյանքը նրանց հիշեցնելով, այսպես է ասում. այն ժամանակ առանց Քրիստոսի էիք եւ հեռացած Իսրայելի քաղաքականությունից եւ օտարացած խոստմունքի ուխտերից հույս չունեիք, անաստված էիք այս աշխարհումս, բայց հիմա Հիսուս Քրիստոսի ձեռով դուք որ ժամանակին հեռավոր էիք, Քրիստոսի արյունով մոտավոր եղաք։ Առաջին Պետրոս 2:25-ից Պետրոս առաքյալն էլ մարդուս անփրկյալ հոգու կորսվածությունը եւ նրա հոգևոր ուղեկորույս եւ մոլորյալ վիճակը հովիվ չունեցող ոչխարների պատկերաբանությամբ է նկարագրում եւ մեզ Հիսուսով հավիտենական կյանք ստացած Աստծո զավակներիս այսպես է հիշեցնում։ Նա ասում է. որովհետև մոլորված ոչխարների պես էիք, բայց հիմա դարձաք դեպի ձեր հոգիների հովիվին ու տեսուչին։ Աստված հնուց ի վեր խոստացել էր, թե ինքը պիտի իր ժողովրդի համար մի հովիվ վեր կացներ, որ նրանց ցրված եւ անհովիվ վիճակից ազատեր։ Նրանց համար նա կյանքի ճանապարհը պիտի դառնար եւ նրանց հոգեվորապես փրկելով նրանց Աստծո հավիտենական կյանքի փարախը պիտի առաջնորդեր։ Եզեկիել մարգարեության 34:11-ից սկսյալ կարդում ենք մարգարեի բերանով Աստծո կատարած այս խոստումը։ Այսպես է ասում Տեր Յահվեն. Ահա ես ինքս եմ պահանջելու իմ ոչխարներին եւ նրանց որոնելու, ինչպես հովիվն է որոնում իր հոտը, երբ որ նրանք ցրված ժամանակ նա իր ոչխարների մեջ է լինում։ Այնպես պիտի որոնեմ իմ ոչխարներին եւ նրանց պիտի ազատեմ այն ամեն տեղերից, ուր որ նրանք ցրված են եղել ամպի ու մառախուղի օրը։ Ապա 15-րդ համարում ես եմ արածեցնելու իմ ոչխարներին եւ ես եմ նրանց մակաղել տալու, ասում է Տեր Յահվեն։ Կորածը որոնելու եմ, մոլորվածը ետ եմ բերելու, կոտրածը պիտի կապեմ, հիվանդը պիտի զորացնեմ, պարարտն ու զորավորը պիտի փչացնեմ, իրավունքով պիտի հովվեմ նրանց։ Սիրելի հավատացյալ եղբայրս եւ քույրս, Աստված ինձ ու քեզ եւ մեր նման բյուրավոր Քրիստոսով փրկյալներիս չափազանց գթառատ գտնվեց, որ երբ մենք տակավին մեր մեղքերի մեջ մեռած էինք, նրան չէինք սիրում, նա նախ մեզ սիրեց եւ մեր փրկության համար իր որդին աշխարհ ուղարկեց, որպեսզի միայն Հիսուսի մեջ, միայն հավատքի միջոցով եւ միայն Աստծո շնորհքով հնարավոր լինի եւ հասանելի դառնա Աստծո ծրագիրը մեր կյանքի մեջ գործադրվի եւ մենք հոգեվորապես փրկվենք եւ հավիտենական կյանք ստանանք։ Իզուր չէր, որ Տերը Հովաննու 14:6-ի մեջ իր խռովահույզ եւ շվարած աշակերտներին ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը, ոչ ոք հոր մոտ չի գալիս, եթե ոչ ինձանով։ Առանց Հիսուսի մարդ արարածը իծնե ապրում է որպես հոգևորապես մոլորյալ եւ շվարած, ու եթե այդպես իր երկրավոր կյանքը ավարտի, նա հավիտենապես պիտի ապրի Աստծո ողորմությունից, շնորհքից եւ փրկարար սիրույց դուրս, ուղեկորույս եւ կորսված։ Նայեցեք, կորսված չի նշանակում անկոյացած, այլ կորսված նշանակում է ուղիղ, ճիշտ ու լավ տեղը չհասած, նպատակին չծառայած,
մոլորված, ճանապարհից դուրս ընկած։ Ղուկաս 13, 3 եւ 5 համարների մեջ Տերը կրկնակի ահազանգով զգուշացրեց եւ ասեց. եթե դուք չապաշխարեք, դուք էլ նմանապես կկորսվեք կամ կկորչեք։ Հիմա հարց տամ քեզ. դու երկնքի արքայության ճամփու մեջ ես, թե տակավին մնում ես ճամփուց մոլորված ու ուղեկորույս։ Դու արդյոք դեպի քո հոգու հովիվ ու տեսուչ Հիսուսին դարձել ես։ Դու ապաշխարելով հավիտենական կորստից ազատվել ես։ Աղոթքս ու փափագս է, որ մեզանից ոչ մեկը հոգևորապես գտնվի կորսված, մոլորված եւ ուղեկորույս։ Գթառատ Աստված Տեր Հիսուս ինքն է ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը, ու նա իր գթառատ ողորմությամբ, շնորհքով ու սիրով մեղքերից դարձի եկողին, ապաշխարողին, նրան հավատացողին եւ այդ մեղքերը մեկ կողմ տնողին ողորմում է, ներում է, քավություն է շնորհում, ուղարար է կանգնեցնում, հոր Աստծո հետ հաշտեցնում, նրան որդեգրում եւ նրան երկնային թագավորության ըստույգ ժառանգության խոստումն է տալիս եւ այդպիսով հավիտենական կյանքի է արժանեցնում։ Երկրորդ կետում այս ցավագար եւ ողորմելի ժողովրդի հանդեպ Հիսուսի ցուցաբերած ընտարար կնենք տեսնում։ Տեր Հիսուս ինքը ծնվել ու մեծացել էր եւ ընտանիք ապրում էր Գալիլեայի շրջանում, այսինքն Հրեաստանի հյուսիսային գավառներում։ Գալիլեայի ծովը գտնվում էր հենց այդ շրջանի հյուսիս-արևելքում։ Եվ այդ ծովի արևմտյան ափում գտնվում էր Կափառնայում քաղաքը, ուր ապրում էր Սիմոն Պետրոսը, ուր Հիսուս իր ծառայության մեծ մասը անցկացրեց այդ Կափառնայում քաղաքի մեջ եւ այդտեղից կանչեց այն ձկնորսներին, որպեսի իր աշակերտները դառնան։ Իսկ այդ Գալիլեայի ծովի արևելյան ափերում, Կափառնայումի դիմացը, ծովի մյուս կողմը, ապրում էին գադարացիները, ամորացիները, խևացիները եւ հեբուսացիները, որոնց Աստված դուրս էր քշել, երբ Մովսեսի օրոք այդ երկիրը տվել էր հրեաներին որպես իրենց ժառանգությունը։ Թվոց 34-րդ գլխի 11-րդ համարի մեջ Աստված գծել է տալիս հրեաներին սահմանները եւ քարտեզը եւ ասում է, թե սահմանը արևելքի կողմից իջնելով Քեներեթի ծովի, այսինքն նույն Գենեսարեթի կամ Գալիլեայի ծովի եզերքովը քսվի եւ այս սահմանը իջնե մինչեւ Հորդանան ու Աղի ծովի մեջ վերջանա։ Հրեաները այս Գալիլեայի կամ Գենեսարեթի ծովի արևելյան ափում գտնվող այս ժողովուրդներին համարում էին որպես ոչ հրեաներ։ Ու ըստ այնմ նրանց համարում էին որպես պիղծ, անմաքուր, անաստված հեթանոսներ, որովհետև նրանք Աստծո տված օրենքին չէին հնազանդում, օրենքի համաձայն չէին ապրում եւ Յահվե Աստծուն ոչ հնազանդում էին, ոչ էլ նրան պաշտում։ Բայց Տեր Հիսուս Գալիլեայի շրջանից իր տան մոտ եղող շրջանակից դուրս էր եկել եւ նավով հասել էր մինչեւ Բեյթսայդա եւ Բեյթսայդայի անապատների մոտ էր։ Բեյթսայդան վերջին քաղաքն էր, որ նախքան հասնեին գադարացիների այդ պիղծ երկիրը։ Նա եկել էր Բեյթսայդայի շրջանում, հասել էր մինչեւ հեթանոսած երկիրը, որպեսզի իր մով եղած փրկությունը եւ Աստծո երկնային թագավորության մաս կազմելու ավետիսը նաեւ հասցներ այդ պիղծ հեթանոսներին, այն ոչ հրեաներին, այն անմաքուր սեպված մարդկանց էլ ավետիսը քարոզեր։ 14-րդ համարում կարդում ենք. Երբ որ Հիսուս դուրս եկավ, շատ ժողովուրդ տեսավ եւ գթաց նրանց վրա եւ նրանց հիվանդներին բժշկեց։ Մարկոսն ավելացնում է, թե շատերը ճանաչեցին նրան։ Նրանից առաջ եկան, հասան Հիսուսի մոտ։ Եվ այդ մեծ ամբոխը, երբ որ Հիսուս տեսավ,
այդ գադարացիների երկրից եկողները, այդ Բեյցայդայի մոտից եկողները, այն անաստվածները, այն հեթանոսները, այն անմաքուրները, այն խեղճերը, հիվանդները, կարողները, ուժասպառները, կարևոր չէ թե որ քաղաքից էին եկել, Տերը բոլորին գտած։ Ղուկաս 9:11-ի մեջ Ղուկասն ասում է, թե Տերը նրանց ընդունեց, այսինքն իր մոտ առավ, եւ նրանց հետ Աստծո արքայության մասին էր խոսում։ Սրա համար Հիսուս գնաց այդ պիղծ երկիրը, այդ հեթանոսած քաղաքները, այդ անապատ տեղը։ Ինչ հիանալի եւ գեղեցիկ է տեսնել, թե որքան մեծ, որքան առատ է Աստծո գթությունը։ Եվ այդ ուղղված է մեր նման կորսված մեղավորների վրա, որ մենք երբ տակավին մեր հանցանքների մեջ մեռած էինք, նա մեզ Քրիստոսի հետ կենտանի արավ եւ երկնավորների մեջ նստեցրեց։ Սա Աստծո ամենամեծ գթառատությունն է, որ մի մեղավոր մարդի իր հավիտենապես արդար դատապարտված վիճակից ազատում, փրկություն, Աստծո որդեգրություն եւ երկնային կյանքի արժանավորություն պարգևի։ Սրանից ավելի մեծ եւ իմաստալի գթավայելք գոյություն չունի, որ մեկը Տեր Հիսուսին հավատալով փրկվի եւ հավիտենական կյանք ստանա։ Աստված կույր հեթանոսներին Քրիստոսով եղած հոգևոր փրկության լույսն է բերում, որքան բարի ու որքան լավ օրինակ է Տիրոջ արարքը, որ երբ նա գտնվում էր հեթանոսների մեջ, նա ոչ թե միայն նրանց ծառայություն մատուցեց, ոչ թե միայն հրաշագործություններ արավ, նրանց ցավերն ու հիվանդություններն ու կարիքները հասցրեց, այլ այն ծառայությունը կատարելու հետ միատեղ նա կարդում ենք, թե նրանց Աստծո արքայության բարի լուրը ուսուցանեց, ավետիսը տվավ։ Հիմա մենք մեզ հարց պետք է տանք, երբ որ մենք էլ առիթ ենք ունենում որևէ մեկին կամ որևէ մի քանիսին որևէ կերպով օգնել, ծառայել, խնամել, հոգատարել, որևէ օժանդակություն մատուցել։ Եվ նրանց հետ այդ ընթացքում խոսելիս, արդյոք ինչ բանի մասին ենք խոսում։ Արդյոք նկատում ենք մենք մեզ այնտեղ գտնված որպես թե ծառաներ եւ թե նույն պահին ավետիսի ավետարանիչներ, որոնք ուղարկված ենք այդ հեթանոսների մեջ, այն մեզանից տարբեր մարդկանց մեջ, որպեսզի մեզմով նրանց էլ հասնի Աստծո ավետարանի բարի լույսը։ Մատթեոսն ու Մարկոսը վկայում են, թե Տերը տեսնելով այս խեղճ մարդկանց, թողված իրենց ցավերով, կորսվածություններով, ամեն տեսակ տանջանքներով, գթած նրանց վրա։ Տիրոջ գութը շարժվեց, հայտնվում է նրա գթառատությունը, խղճում է այն հեթանոս տառապյալ ժողովրդի վրա, այն հովիվ չունեցող ոչխարների պես ցիրուցան եղած մարդկանց վրա, որոնց պիղծ էին համարում, որոնց հեթանոս էին ասում, որոնց անմաքուր էին ասում, որոնց հետ չէին շփվում, եւ նրանց հետ նա ուսի շփվեց։ Միգուցե նրանք ամեն տեղ փորձել էին, ամեն ձայնից քշվում էին, կյանքի ուղղությունը կորածների պես, ամեն բան ուզում էին գործածել, որպեսզի իրենց նեղությունից ազատվեին, բայց անկարող էին։ Միգուցե դու ունես այդպիսի ընկերներ, սիրելիներ, դրացիներ, ազգականներ, գործակիցներ, ծանոթներ, որ նրանք էլ հովիվ չունեցող ոչխարների պես մոլորված են։ Ճանանում են ամեն տեսակ փուչ ու խաբուսիկ եւ հաճախել վնասակար բաներով իրենց կյանքի դատարկությունը լցնել, իրենց կյանքը իմաստավորել, բայց ուրվականների պես, կորսված պանթուղթների պես են ապրում։ Գթալ կամ գթություն անգլերենով compassion բառն է, որ կազմված է երկու բառերից՝ come, այսինքն միասին, եւ passion, այսինքն չարչարանք, տառապանք։ Compassion, այսինքն զուգահեռ չարչարանք։ Այսինքն գթալ նշանակում է միասին ցավել,
կարեկցել, ցավակից դառնալ։ Մեկի վրա գտալով մենք մտնում ենք նրա դրության մեջ։ Նրան նման մենք էլ փորձում ենք զգալ նրա զգացածը, փորձում ենք ցավը հասկանալ, նրա կրած ցավի խորունկությունը։ Հաճախ չենք կարողանում, որտեղ մենք չենք այդ ցավողը, բայց ճանանում ենք մտային կերպով, զգացական աշխարհի մեջ հասկանալ, նրա կոշիկների մեջ մտնել, նրա աչքերից նայել իրողությունը։ Արդյոք ցավում է սիրտդ անապաշխար մեղավորների համար։ Արդյոք բավարար գտում ես նրանց, որ Տիրոջ պես շատ բաներ սովորեցնես եւ նրանց հետ Աստծո արքայության բարի լուրի մասին կիսվես ու խոսես նրանց։ Արդյոք զգում ես նրանց կորսվածության եւ մոլորության տանջանքների ու տառապանքների խորությունը։ Ցավում ես արդյոք նրանց խավարած հոգու խարխափանքներով։ Այն հովիվ չունեցող ոչխարների նման նրանցից ոմանք ճանանում են բարի կյանք ապրել, բարություն անել, կամ ամեն տեսակ զվարճություններով, ընկերներով, հաճույքներով, զանազան նյութերով, մեծածախս արարքներով, ճամփորդություններով, գնումներով եւ սրանց նման հազարը մի բաներով իրենց կյանքը իմաստավորել։ Բայց այս ամենը փորձելուց հետո տակավին նրանք մնում են կորսված, շվարած, կյանքի ուղին ու ճանապարհը կորցրած։ Տարիներն անցնում են եւ չեն կարողանում հասկանալ, թե ինչն է իրենց կյանքի նպատակը, որն է իրենց գոյության իմաստը, ինչու են ծնվել, ինչու են ապրում, ինչ են հետապնդում ու ներկայացնում։ Տես, սիրելիս, Տեր Հիսուսի ցուցաբերած գթառատությունը տակավին իզորու է փրկելու անկախ այն մարդկանց ազգային, մշակութային, ցեղային պատկանելություններից։ Քրիստոսի եկեղեցվո եւ Աստծո ընտանիքի մեջ կան ու պիտի լինեն աշխարհի բոլոր լեզուներից, ազգերից, տոհմերից, ցեղերից, ժողովուրդներից մարդիկ։ Ուրեմն երբ մենք որպես հավատացյալներ գտնվում ենք որևէ մի շրջանակի մեջ, պետք է մենք մեզ նկատենք թե ծառաներ եւ թե ավետարանիչներ, որպեսզի մեզանով Աստծո գթառատությունը հասանելի դառնա այն խեղճ մարդկանց եւ Աստծո կամքը կատարվի նրանց կյանքի մեջ։ Երրորդ եւ վերջին կետում տեսնում ենք Հիսուսի աշակերտների մտահոգությունը եւ Տիրոջ նրանց սովորեցրած դասը։ Այն անապատ տեղում բոլոր օրվա ընթացքին Աստծո մասին խոսելուց եւ Աստծո հրաշքները կատարելուց հետո Ղուկասն ասում է, երբ որ օրը տարաժամեց։ Մատթեոսն ու Մարկոսն ասում են, երբ որ իրիկուն եղավ։ Այսինքն, երբ որ արևը մայրը մտավ եւ աշակերտները Հիսուսի եկան, նրան ասեցին, տեղս անապատ է, ժամանակն անցել է, արձակիր այս ժողովրդին, որ գնան գյուղերը իրենց համար հաց կամ կերակուր կնեն, որովհետև այստեղ բան չունեն ուտելու։ Մատթեոսը 14-րդ գլխի 16-րդ համարի մեջ ասում է, թե Տերը նրանց պատասխանեց եւ ասեց. «Պետք չէ որ գնան, դուք տվեք նրանց, որ ուտեն»։ Հովանես ավետարանիչը 5-րդ գլխի Հովանու 5:5-ի մեջ ասում է, Տեր Հիսուս իր աչքերը բարձրացրեց եւ տեսավ, որ շատ ժողովուրդ էր գալիս իր մոտ, ասեց Փիլիպոսին. «Որտեղից հաց առնենք, որ դրանք ուտեն»։ Բայց այս ասեց նրան փորձելով, որտեղ նա ինքը գիտեր, թե ինչ պիտի աներ։ Ճիշտն այն էր, որ այդ օրը շատ երկար օր էր։ Նրանք թողել էին իրենց կյանքի առօրյան, իրենց գործերը, իրենց տները, արտերը, աշխատանոցները, ընտանիքները, քաղաքից դուրս էին եկել, իրենց հետ բերել էին իրեն հիվանդները, տառապյալները եւ միգուցե սպասում էին, որ Տերը իրենց էլ դպչեր, իրենց էլ ողորմեր, իրենց հիվանդին էլ առողջացներ։ Ամբողջ օրը Հիսուսի հետևից վազել էին, քայլել էին։ Նրա ուսուցմունքն էին տեսել, նրա ուրիշների վրա կատարած հրաշքներն էին տեսել եւ հիմա ժամանակը հանկարծ անցել էր։ Աշակերտները անդրադառնում են, որ արևը մայր է մտնում։ Իրենք անապատ տեղ են։ Իրենց հետևից գալիս է 10-15 հազար հոգի մարդ։ Եվ կերակուր չկա, որ սրանց ուտեցնենք։ Աշակերտները մտահոգվում են, թե որտեղից պիտի հայթայթենք այս սոված մարդկանց համար բավարար կերակուր։ Եվ նրանք մտածում են. ամենահեշտ ձևը պիտի լիներ, որ հայտարարեինք, թե այսօրվա ժողովը վերջացել է։ Եվ ժամանակի ուշ լինելու բերմամբ բոլորը արձակված են գնալու ետ իրենց տները։ Եվ ասենք, թե ամեն մարդ իր գլխի ճարին նայի։
Դուք գնացեք ձեր կերակուրը հենց ինքներդ առեք։ Bring your own lunch։ Երբ եկան Հիսուսին եւ իբրև թե նրան ուզում էին հիշեցնել, որ նա իր Տեր ժամանակն անցել է, եւ թելադրեցին իրենց մարդկային ծրագիրը, եւ ուզեցին, որ Տերը գործադրեր իրենց մարդկային խելքով ծրագրած ծրագիրը, իրենց մտածածը, իրենց տրամաբանությունը, ամենահեշտ ձևը, որ կարծեցին անել, Հիսուսին հիշեցնեին, որ Հիսուսը այդ ժողովը վերջացներ եւ մարդկանց տուն ուղարկեր, որովհետեւ պարագաները անմատչելի էին։ Բայց այդ չէր Հիսուսի նպատակը Գադարիայի երկիրը գալուց։ Այդ չէր մեր գերիշխան հրաշագործ եւ հայթայթող գթառատ Աստծո ծրագիրը այդ ժողովրդի համար։ Տերը իմանալով նրանց մարդկային սահմանափակությունը, իմանալով, թե նրանք այն բոլոր հրաշքները տեսնելով հանդերձ, այս աշակերտները երբևիցե հաշվի չէին առել, որ մեզ հետ գտնվողը ամենակալ Աստվածն է, այս հրաշքներ կատարողը կարող է նաև հայթայթել նրանց քաղցի պետքը։ Դրա համար Տերը Փիլիպոսին հարց տվավ. Որտեղից հաց առնենք, որ սրանց կկերցնենք։ Ինչ ես ասում, Փիլիպոս։ Բա ո՞նց անենք այս 10-15 հազար սոված մարդկանց, ինչպես կշտացնենք։ Լավ հարցում էր սա։ Նամանավանդ երբ որ Տերն ասել էր, թե պետք չէ, որ սրանք տուն գնան։ Այլ հրամայեց աշակերտներին դուք տվեք սրանց, որ ուտեն։ Եվ հիմա հարց է տալիս. Դուք որ պիտի սրանց կերակրեք, ահա ասեք ինձ տեսնեմ, որտեղ եք դիմելու պետք եղած օգնության համար։ Հետաքրքրական է, որ այսպիսի իրական տագնապի ընթացքին ոչ Փիլիպոսը, ոչ էլ աշակերտներից որևէ մեկը անդրադարձան, որ մեկ վարքյան, միգուցե պետք է դիմենք մեր հրաշագործ Աստծո Տիրոջ։ Նրանցից ոչ մեկը չմտածեց ասելով, թե այս մեր Տերը, որ իր մեկ խոսքով բժշկում է կույրին, կաղին, հիվանդին, անդամալույցին, մահամերձին, նա նաև կարող է իր մեկ հրաշքով կերակրել այս հազարավոր ժողովրդին։ Ուրեմն գնանք հենց իրեն դիմենք։ Բայց նրանք Հիսուսին իրենց ծրագիրների մեջ հաշվի չառին։ Հիսուս գոյություն չուներ իրենց մտածմունքների մեջ։ Կարդում ենք, թե Տերն էլ իմանալով աշակերտների այս կարճամիտ մտադիրությունը, նամանավանդ Փիլիպոսի մտածմունքները, նրան քննության ենթարկելու համար հարց տվավ։ Նայեցեք, Աստված մեզ քննարկության չի ենթարկում, որպեսզի ինքը իմանա, թե մենք որքան ենք աճել։ Այլ Աստված մեզ քննության է ենթարկում, որպեսզի մենք իմանանք, թե որքան դեռ տեղ ունենք աճելու եւ մանուկ ենք ու դեռ չենք աճել։ Եվ այդտեղից քաջալերված ավելիով անդրադառնանք մեր տկարություններին եւ այդ տկարությունները տեսնելով ավելիով հենվենք մեր ամենակալ Աստված Տիրոջ։ Փիլիպոսը ցախողեց իր քննության տասը։ Նրա հավատքի աչքերը չտեսան ամեն բան հայթայթող գթառատ Աստված Հիսուսին։ Նա չտեսավ Աստծո ամենակարող բազուկը։ Հակառակ Աբրահամին, որ իր զավակը մորթելու պատրաստության ընթացքում նա վստահ էր, թե Աստված իր տված խոստումը պիտի պահի, եւ նա կհայթայթի պետք եղած զոհը կտա, երբ որ լսեց Աստծո ձայնը, որ արգիլեց նրան իր որդուն վնաս հասցնելուց, Տերը գթառատությամբ հայթայթեց մացառների մեջ բռնված խոյին եւ Ծննդոց 22:12-ից կարդում ենք, թե Աբրահամ առավ այն խոյը ու ողջակեզ մատուցրեց եւ Աբրահամ այն տեղի անունը Յահվե Իրե կոչեց, որ նշանակում է Աստված տեսնում է, այսինքն Աստված ուշադիր է, Աստված գթառատ է, Աստված նկատի է առնել, Աստված հայթայթում է իր նախապես տարած խնամքի համեմատ։ Փիլիպոսը չհաջողեց այս քննության մեջ եւ անմիջապես Տիրոջից լսելով, թե հիմա իրենք պիտի հայթայթեին, սկսում է իր թվաբանությամբ համոզել Տիրոջ, թե որքան անկարելի էր, որքան սուղ պիտի նայեր, որքան անհնար էր Տիրոջ ասածը։
Բայց կարդում ենք մեր Տերը գիտեր թե ինչ պիտի աներ։ Իրականությունը այն է, որ մենք էլ հաճախ նմանվում ենք Փիլիպոսին։ Ամբողջ կյանքի ընթացքում Հիսուսի հրաշքները տեսնելուց հետո մեր իսկ հոգու փրկության ամենամեծ անկարելի թվացած հրաշքը Աստված մեր մեջ կատարելուց հետո Եվ դրանից հետո Աստծո բազում հայթայթումները եւ կթառատությունները տեսնելուց եւ դրանց մեր կյանքի մեջ ականատես լինելուց հետո հենց որ գտնվում ենք մի ուրիշ անհնար տեսնված պարագայի առաջին մեզ մի անկարելի թվացած կացության առջև Նամանավանդ որ Աստծո խոսքն էլ մեզ ասում է որ մենք քայլ պիտի առնենք, մենք տանք, մենք ձեռնարկենք, մենք նախաձեռնենք, մենք անենք, անմիջապես հենվում ենք մեր մարդկային հաշվեկենաներին, մեր մարդկային կարելության, մեր մարդկային տրամաբանության եւ հաճախ այնքան ենք մտահոգվում Այնքան անհնար թվացածով ենք մտատրորվում, որ մոռանում ենք Աստծուն ասել. Տեր, ես ուզում եմ հնազանդել քո տված հրամանին եւ կանեմ, եթե դու հայթայթես։ Հավատում եմ, որ դու պիտի տաս պետք եղածը, պիտի բերես ուղիղ անձերը, պիտի բանաս ուղիղ դռները, որովհետեւ այս քո հրամայածը ինձ կարիք ունի քո աստվածային միջամտությանդ։ Եվ ես վստահելով քո նախախնամքիդ, հենվելով քո կթառատությանդ, հենվելով քո հայթայթող ձեռքիդ, պիտի առնեմ այս քայլը ու դրա հասույթը, դրա օրհնությունը պիտի թողնեմ քեզ ու քո հրաշագործ ծափազուկից։ Երբ վերջի անգամ, երբ այդպես բարձր թվանշանով հաջողեցիր Տիրոջից քո կյանքում վրա եկած քննարկությունը։ Երբ վերջի անգամ, երբ դու քեզ գտար անհնարության առաջին, եւ դու այնտեղ ասեցիր Տեր, բաց երկնքի պատուհանները, բաց քո նախախնամյալ դռները, կատարիր քո աստվածային հրաշալի արարքը, եւ ես միայն պիտի տեսնեմ քո ձեռքի գործը, եւ պիտի պատմեմ քո փառքը։ 1800-ական թվականներին George Mueller անունով մի հավատքի հերոս Անգլիայի մեջ սկսում է որբանոցներ ու դպրոցներ հիմնել։ Պարոն Mueller նշանավոր էր իր Աստծո նախախնամքի վրա ունեցած հավատքի համար։ Եվ նա հավատքով Աստծուն էր աղոթում իր որբերի կարիքների համար։ Պատմվում է, որ մի օր որբանոցում այլևս վերջացել էր բոլոր ուտելիքները։ Սակայն մի գիշեր առաջ պարոն Մյուլլեր պատվիրեց, որ խնամակալները առավոտյան երեխաներին նստեցնեն իրենց ճաշասրահի մեջ ամեն օրվա պես։ Աստծո փառք տան իրենց ուտելիքների համար։ Այս պատվերը տալով այդ գիշեր ինքը գնաց աղոթելու եւ Աստծուց իրենց հայթայթումը խնդրելու համար։ Հաջորդ առավոտյան բոլոր երեխաներին նստեցրեցին սեղանների շուրջ Եվ դատարկ պնակներն ու բաժակները շարեցին նրանց առաջին։ Եվ նրանց աղոթել տվին։ Եվ փառք տվին Աստծո, որ միշտ նա իրենց պետքը մինչև այդ օրը հայթայթել էր ու պիտի հայթայթի։ Եվ դեռ աղոթքը հազիվ վերջացած։ Որբանոցի դուռն է թակում քաղաքի փռապան հացթուխը։ Եվ իր հետ շատ հաց բերած ասում է. Պարոն Մյուլլեր, չեմ իմանում ինչ եղավ ինձ։ Երեք գիշեր քունս փախավ ու կարծես թե մեկն ինձ ասեց գնա, փուրդ վառիր ու շատ հաց թխիր եւ առավոտը տար տուր պարոն Մյուլլերին։ Ես էլ արեցի հենց այդ։ Եվ ահա այս հացերը։ Եվ դեռ տակավին հացթուխը հազիվ էր բաժանվել ու գնացել։ Մի քանի րոպեներից հետո դարձյալ թակում են այս որբանոցի դուռը։ Այս անգամ թաղի կատնավաճառն էր ու ասում էր թե ճիշտ այս որբանոցի դռան առաջին կոտրվեց իր սայլակը եւ իր սայլակը այլևս չէր կարող քշել
Եվ այդ լեցուն կուժերով կաթը պիտի չկարողանար հասցնել շուկա։ Եվ այդ կաթը պիտի ավրվեր։ Ուստի խնդրում էր, որ նախքան կաթը փչանար, այն կաթը տային որբերին։ Ջորջ Մյուլլեր վստահում էր Աստծո նախախնամքին, Աստծո կթառատ ողորմությանը։ Աբրահամի նման Աստված Յահվե իրե էր նրա կյանքի մեջ եւ նրանից կախյալ եղող բոլոր որբերի ու աշակերտների համար։ Տերը կթառատությամբ վարվեց Ջորջ Մյուլլերի հետ։ Հարց տամ քեզ, որքանով ես հենված Աստծուն քո բոլոր պետքերիդ հայթայթման համար, նամանավանդ քո հոգևոր պետքիդ համար։ Քո ամենամեծ պետքից ո՞րն է, որ Աստված տալիս է ու տվել է քեզ։ Ասեմ քեզ։ Քո ամենամեծ պետքդ Աստծո կթառատությունը ուղղված է լինելու քո հոգվույթ փրկության համար։ Դա Աստծո ամենամեծ կթառատությունն է։ Այն փրկությունը, որ համեմատաբար բոլոր մեր պետքերին երբևիցե չի համեմատվում։ Ու եթե Աստված մեր այդ ամենամեծ պետքի մեջ մեզ հավատացյալներիս այդքան կթառատ է գտնված, ապա որքան ավելի նա կարող է կթառատ լինել եւ կթառատ է մեր բոլոր ուրիշ պետքերի մեջ։ Դավիթն ասում է. Տերն է իմ հովիվը, ես կարոտություն չեմ ունենալ։ Արդյոք Տերն է քո հովիվը։ Արդյոք վստահում ես նրա կթառատ, բարեկուտ, հայթայթող եւ նախախնամ ձեռքին քո բոլոր թե հոգևոր եւ թե մարմնավոր կարիքներիդ ու պետքերիդ մեջ։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի բյուր փառք ենք տալիս քո կթառատ անձիդ համար։ Շնորհակալ ենք ով Աստված, որ քո կթառատությունը ցույց տվիր քո որդվույթ մեջ, մեր մեռած հոգիները վերակենդանացնելով եւ մեզ Աստծո որդիկ անելով։ Փառք ենք տալիս քեզ Տեր։ Տեր Հիսուս, դու ցույց տվիր Աստծո կթառատությունը քո կյանքով եւ քո մահով մեր կյանքերի մեջ, մեր անձերի համար, մեր հոգիների, եւ թե մեր հոգեվոր, եւ թե մեր ֆիզիկական կյանքի մեջ։ Եվ ամեն օր դու կթառատ ես մեր հանդեպ։ Քո կթառատությունդ ամեն վարքյան մեր շուրջն է։ Տեսնենք ու չտեսնենք, մենք վայելում ենք։ Հասկանանք ու չհասկանանք, մեր վրա է։ Ու քո կթառատ ձեռքի համար քեզ բյուր փառք ենք տալիս։ Ով բարեկուտ կթառատ մեր Աստվածը, քեզ փառավորում ենք, քեզ բարձրացնում ենք, որտեղ քո նման ուրիշ մեկը չկա։ Քո ամենամեծ կթառատությունը նաև մեր սրբակործության կյանքի մեջ, քո Սուրբ Հոգի Աստծույթ մեզ զորակցող, մեզ լուսաբանող, խոսքդ մեր կյանքերի մեջ տեղավորող եւ պտղատու դարձնող, եւ այդ խոսքիդ վրա մեզ հավատք եւ հիմնավորում շնորհող Սուրբ Հոգվույթ գործն է, Տեր։ Փառք ենք տալիս, երրակում մեր մի Աստվածը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, քո կթառատությանդ համար։ Անունդ փառավորվի հիմա եւ հավիտյան։ Ամեն։